Արմավիրի մարզի Լենուղի գյուղի մի քանի տասնյակ բնակիչներ երեխաների հետ ցույցի էին եկել Երևան, կառավարության շենքի մոտ, պահանջելով բնակարան տրամադրել իրենց քանդվող կացարանների փոխարեն։ 32 թվի կառուցված շենք է։ Մինչև հիմա 88-ը թվից են բերեցին, վրաններ բաժանեցին, ասին 10 մետր շենքից հեռու պետք է բնակվեք, վրանների տակ։ 88-ից մինչև հիմա եկել ենք անթադ բողոքում ենք, ոչ մի արդյունք չկա։ Անցած տարի փողն դային մի շենքի 8 բնակիչի, հետո ասին այդ փողն եկել է, փողը ծրտարարություն է եղել, փողը գնացել ծրտարարության, այսինքն շենքի փողը ոնց այդ ծրտարարության, մենք ասենք իմանա, խաղեն են ու։ Արմավիրի մարզպետարանից հաստատեցին, որ գումարն ուղղվել է ծրտահարության պատճառած վնասները փոխհատուցելուն։ Մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Կարինե Դանելյանը ազատությանը փոխանցեց, որ հանրակացարանային 3 շենքերի վերակառուցման համար նախատեսված շուրջ 195 միլիոն դրամը ստանալու առաջարկով կառավարությանը ևս մեկ անգամ կդիմեն, միայն թե հաջորդ տարի։ Այն ներառվել է նաև մարզի զարգացման քառամյա ծրագրում, մեջ բյուջետային 16-18 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրի հայտում, 2016 թվականի տարեկան հայտում։ Մենք այդ խնդիրները անընդհատ բարձրացնում ենք, որպեսզի, եթե հնարավորություն լինի, կարողանանք լուծել դա։ Բնակիչները, սակայն, սպասելու ժամանակ չունեն, ասում են, ամեն օր շենքից քարեր են թափվում, ապրում են առանց անհանգույցի, ջրի ու գազի։ Կուխնին, համ ձուկարանը, համ կուխտիա, համ բաղնիկա, համ լողասենակը, ամեն ինչա։ Եթե շենքը լինի պանելային, էլի ինչ որ չափով մարդիկ կարան գումար դզեն, էլի սարքեն, բայց ես ինչ նմա։ Սրատակ գերանա, պանել չկա։ Ու այս ժողովուրդը ունեն երեխեք, որոնք վաղը պետք է բանակ գնան։ Իսկ ինչով են, ո՞նց են գնալու, ում համար ծառայեն, ո՞ւմ համար պետք է ծառայեն։ Շենքերի փողը փոխանցել են ծրդարարությանը, ծրդարարության պատճառով մեր ծառաների, մեր եկամուտը ծուրդը տարելա, մեզ տվել են 50 գրամ վարունգի սերմ, ուրիշ ոչ մի բան։ Կառավարությունից ցուցարարներն այսօր անհապաղ պատասխան էին ակնկալում։ Զայրացած բնակիչները նույնիսկ 2 անգամ փորձեցին ներխուժել կառավարության շենք, սակայն ոստիկանները պատկազմելով թույլ չտվեցին։ Ցուցարարները հեռացան, նշելով, որ եթե հարցը շուտափույթ լուծում չստանա, պատրաստ են գիշերել կառավարության շենքի մոտ։ Այստեղ ավելի ապահով է, քան մեր տներում, ասում էին նրանք։